Մի անգամ Ամերիկայի մուսուցիչը դեռ դպրոցական Մոնթեին հարցնում է իր ազգության մասին։ Պատասխանը միանշանակ է հնչում. Ամերիկացի եմ։ Ուսուցիչն ուղում է. Դու ամերիկացի չես, հայ ես։ Այդ ուղումը տղայի համար ճակատագրական դարձավ։ Հետագայում պիտի հիշեին Հայաստանի ազգային հերոս Մոնթե Մելքոնյանի ծնողները։ Մի քանի օր շարունակ փակվել էր սենյակում և անգլերեն կարդում էր Հայաստանի հայոց պատմության մասին։ 91-ի սեպտեմբերին Մոնթե Մելքոնյանն առաջին անգամ հայտնվեց հյուսիսային Արցախում։ Շամյանի շրջանում մարտնչեց 3 ամիս։ Կարճատե բացակայությունից հետո Ավոն նորից Արցախում էր, արդեն որպես Մարտունու շրջանի ինքնապաշտպանության ջոկատի հրամանատար։ Մեծապես հենց նրա անվեհերության և պատերազմելու բարձր վարպետության շնորհիվ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արևելյան թևը վերածվեց անարի կամրոցի։ Հայաստանը և Հայաստանի ժողովուրդը պետք է հասկանան, որ պատերազմի մեջ ենք, պատերազմը բոլոր ուժը պետք է զորաշարժել այս պատերազմի համար, որպեսզի շուտ վերջացնենք, ինչքան գամաց աշխատենք, այնքան երկար վիլա, այնքան դժվար վիլա, այնքան զոհեր վիլանք, պետք է հիմա մեր ամբողջ ուժը դնենք աս գործի մեջ, հաղթենք ու վերջ։ Մարտական ընկերները հիշում են, Մոնթեն աչքեր ընկնում իր կարգապահությամբ, իր ժոկատի տղաների համար օրենք էր երբեք չուշանալ։ Եվ մի օր ընտանը մի անգամ ինքը ուշանում է, մնացյալ բոլորը հրամգազմը ներկայ է ժողովի սենյակում, ժողովասրահում, և ինքը ուշանում է, և բոլորը մտածում են, թե ինքը ինչ պիտի անի, որովհետև ուրիշներից այդ բանն է բանչում, և առաջի խոսքը, որ լինում է, կարգադրություն է անում իր աշխարհավարձը պահել։ Պիտի զովենք, պիտի լավ չուտենք, պիտի լավ չհակնվենք, պիտի մեր ամբողջ ուժը ներդնենք ռազմական գործի մեջ, հաղթենք, որպեսզի հետո լավ լինի բոլորիս համար, ասում էր Մոնթեն։ Նրա մարտական ընկեր Ալեք Գենիկոմշյանը հիշում է, Մոնթեն առաջին հերթին մեզ թողեց Մարտունու պաշտպանական ամրակուր ամրոցը և իր տեսակը, որի կարիքը մենք ունենք նաև այսօր։ Մարտու տեսակն է, որ այսօր մեզ անհրաժեշտ է մեր երկրի այս վիճակում լինի դա ցանկացած սովորական քաղաքացու համար և առավել ևս ռեկավարության, երկրի ռեկավարության տերը ստացնող մարդկանց համար, նրա գերբարն է, որ մի անկարող է, նրա տեսակն է, որ մի անկարող է այսօր մեր երկիրը դուրս բերել այս վիճակից և պայքարել բոլոր այն հորի երևույթների դեմ, որոնք դիրում են մեր հայրենիքում այսօր։ Մոնթեն չէր սիրում հուսալքվել Շուշիի ազատագրումից հետո, երբ կորուստներն իրար էին հաջորդում, դեռ վճռված չէր պատերազմի ավարտը, Մոնթեն գծում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայիս քարտեզը ազատագրված տարածքներով։ Նա հավատում էր, եթե կորցնենք Արցախը, մենք կշրջենք այս ժողովրդի պատմության վերջին էջը։ Որ գումով եկա։ Այս գում։ Հա։ Տելի Շերեվա, օջա։ Շերեվա, լավ։ Եր տանք առաջ, Էրնիկ որ է, Էրնիկ, Եգոր։ Սոնա Հակոբյան, Վարամ Ասատրյան, Երկիրն այսօր։